Ձնահոսքի վտանգի պատճառով Լարսը փակ է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Վրաստանի ճանապարհային դեպարտամենտը հայտարարել է, որ Մցխետա-Ստեփան-Սմինդա-Լարս միջազգային մայրուղու Գուդաուրի Կոբի հատվածում արգելված է բոլոր տրանսպորտային միջոցների երթևեկությունը։ Հայաստանի կառավարությունն առաջին անգամ պաշտոնապես հաստատել է, որ Հայաստան-Թուրքիա սահմանի ախուրիկ անցակետից ռուս սահմանապահները հեռացվել են եւ այնտեղ այժմ ծառայություն են իրականացնում ազգային անվտանգության ծառայության սահմանապազորքերը։ Ինչպես հաղորդում է Factor.am, այս տեղեկությունը զետեղված է կառավարության ծրագրի 2025 թվականի կատարողական զեկույցում։ Ըստ փաստաթղթի 2025 թվականի մարտի 1-ից մարգարե անցակետում, իսկ 2026 թվականի սկզբից նաեւ ախուրիկ անցակետում ծառայություն իրականացնում է բացառապես ԱԱԾ սահմանապազորքերը։ Հատկանշական է, որ տարեսկզբին ախուրիկից Ռուսաստանի Դաշնության սահմանապահների դուրս գալու լուրերը իշխանությունները չէին հաստատում, իսկ ԱԱԾ-ն հունվարին այդ տեղեկության տրամադրումը նույնիսկ պետական գաղտնիք էր համարել։ Սրանից առաջ ռուս սահմանապահները դուրս էին բերվել նաև հայ-իրանական սահմանի անցակետից եւ Զվարթնոց օդանավակայանից։ Ստացվում է, որ սահմանային բոլոր անցակետերում այսուհետ ծածանվում է միայն Հայաստանի պետական դրոշը եւ հսկողությունն իրականացվում է բացառապես սեփական ուժերով։ Արցախում էթնիկ զտումներ անելուց հետո Ադրբեջանը Հայաստանի իշխանությունների խաղաղության քարոզների ֆոնին գրեթե ամենօրյա ռեժիմով հայտարարում է, թե 100 հազարավոր ադրբեջանցիների տեղափոխել է Հայաստան անօտարելի իրավունք է։ Այսպես կոչված Արևմտյան Ադրբեջանի համայնքի նախագահ Ազիզ Ալեկբերլին հայտարարել է, թե ադրբեջանցիների իր խոսքով վերադարձը իրենց պատմական հողեր անխուսափելի գործընթաց է։ Ըստ Ալեկբերլիի, ինչպես այժմ ընթանում է ադրբեջանցիների վերաբնակեցումը Արցախում, այնպես էլ ապագայում տեսվում է իրականացնել փախստականների վերադարձ Հայաստան։ Պաշտոնական Երևանը շարունակում է չնկատելու տալ այս հայտարարությունները, փոխարենը խոսելով Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրելու պատրաստակամության մասին։ Այն ժամանակահատվածում, երբ Ադրբեջանը բացահայտ պահանջում է փոփոխություններ կատարել Հայաստանի մայրօրենքում, որպես խաղաղության պայմանագրի ստորագրման նախապայման, մեր երկրի արդարադատության փոխնախարար Տիգրան Դադունցը հայտնում է, որ շարունակում են կազմել նոր սահմանադրության տեքստը։ Հարցին, թե արդյոք տեղ կգտնի անկախության հռչակագրի նախաբանը նոր տեքստում, Դադունցը նշել է, որ հարցը դեռ չի քննարկվել սահմանադրական բարեփոխումների խորհրդում։ Նրա խոսքով, այդ զգայուն կետը թողնվել է աշխատանքների ավարտական փուլին։ Նախարարը հաստատել է, որ նոր սահմանադրության մշակման ժամանակ հաշվի են առնվում վարչապետի հնչեցրած քաղաքական մոտեցումները։ Սահմանադրական բարեփոխումների գործընթացը դեռևս 2019 թվականից ենք։ 2019 թվականից ենք այդ գործընթացը։ Ուղղակի փոփոխություններ։ Դե ձևաչափը միգուցե փոխվել է, բայց բարեփոխումների անհրաժեշտության մասին դեռ 2019 թվականին դեռ մինչև այդ էլ վարչապետն էլ ուրեմն բազմիցս խոսել է։ Հայաստանում Իրանի դեսպան Խալիլ Շիրղոլամին քննադատել է հայկական լրատվամիջոցներին Իրանում տեղի ունեցած բողոքի ակցիաները եւ դեսպանատան դիմաց իրականացված միջոցառումները միակողմանի ներկայացնելու համար, հորդորելով պահպանել պրոֆեսիոնալիզմը եւ լսել նաեւ պաշտոնական կողմի տեսակետը։ Դեսպանը պնդել է, որ Իրանում վերջին խաղաղ բողոքի ակցիաները փորձ է արվել վերածել զինված անկարգությունների, օտարերկրյա գործակալների, մասնավորապես ԱՄՆ-ի եւ Իսրայելի միջամտությամբ։ Նա շեշտել է, որ Իրանն իր ներքին խնդիրները լուծում է ընտանիքի ներսում եւ պատրաստ է բաց սրտով ընդունել ու սպասարկել իր բոլոր քաղաքացիներին, այդ թվում նրանց, ովքեր մասնակցել են բողոքի ակցիաներին, սակայն չի հանդուրժի դիվանագիտական աշխատանքի խաթարումը կամ բռնության հրահրումը։ Խոսելով տարածաշրջանային ճանապարհների եւ հնարավոր միջանցքների մասին, Շիրղոլամին նշել է, որ Իրանը դեմ չէ խաղաղությանը միտված ծրագրերին ու թեպետ պաշտոնական Երևանը վստահեցրել է, որ Հայաստանի տարածքը չի օգտագործվի Իրանի դեմ, այնուամենայնիվ իրենք որոշակի մտահոգություններ ունեն արտաքին ուժերի, մասնավորապես ԱՄՆ-ի հնարավոր ներգրավվածության վերաբերյալ։ Հանրապետությունում ջրանջատումների աղմկահարույց ժամանակացույցի վերաբերյալ որոշումը Վիոլա ջուրընկերությունը ջրային կոմիտեի հետ չի համաձայնեցրել, ասել է կոմիտեի նախագահ Արամազդ Ղարամքալյանը։ Նրա խոսքով ջրանջատումներ լինելու են ինչպես ամեն տարի, սակայն ոչ Վիոլա ջրի 3 ներկայացրած գրաֆիկով։ 2 շաբաթից կներկայացվի ջրամատակարարման նոր գրաֆիկ։ Պարբերական ջրանջատումների պատճառը Ղարամքալյանի պարզաբանմամբ գյուղերի, արվարձանների, բնակիչների այգիների ոռոգումն է, ամառվա ամիսների կրկնակի ջրի ծախսով։ Ջրանջատման հիմնական պատճառը խմելու ջրի սպառումն է։ Այն, որ մենք ունենք սահմանափակ ջրային ռեսուրսներ, հատկապես ամառվա պիկ
ամիսներին, դա փաստ է։ Այսինքն Վեոլյան չի խաբում։ Վեոլյանն ասում է նախապես, որ ժողովուրդ ջան, ամառվա ամիսներին ես 24 ժամյա ջրամատակարարում չեմ կարողանալու ապահովել։ Ինչ այդպես է, մենք ունենալու ենք ջրանջատումներ։ Հարցը հետևյալն է. այդ ջրանջատումների տևողությունը ինչպիսին պիտի լինի եւ մարզից մարզ Երևանի տարբեր թաղամասեր, փողոցից փողոց ինչպիսի փոփոխություններ են լինելու։ Ժնևում սկսվել է Իրանի եւ ԱՄՆ-ի միջև անուղղակի բանակցությունների վճռորոշ երրորդ փուլը։ Օդակայանում դիվանագետների եւ շվեյցարացի պաշտոնյաների հետ հանդիպելուց հետո Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին անմիջապես խորհրդակցել է Օմանի իր գործընկեր Բադր Ալ-Բուսայդիի հետ։ Հանդիպման ընթացքում հստակեցվել է Թեհրանի դիրքորոշումը պատժամիջոցների վերացման եւ միջուկային խնդրի վերաբերյալ։ Իրանցի նախարարը սոցցանցերում հայտարարել է, որ իրենք բանակցությունների սեղանի շուրջ են վերադառնում, վճռական լինելով հնարավորինս շուտ հասնել արդարացի համաձայնության։ Այս դիվանագիտական գործընթացը տեղի է ունենում Վաշինգտոնից հնչող խիստ նախազգուշացումների ֆոնին։ Ըստ Թրամփի, չնայած Իրանը ցանկանում է գործարք կնքել, սակայն դեռևս չի հնչեցրել ամենակարևոր հավաստիացումը, որ երբեք միջուկային զենք չի ունենա։ Լարվածությունն էլ ավելի է սրվել փոխնախագահ Ջեյ Դի Վենսի հայտարարությունից հետո։ Նա պնդել է, թե Վաշինգտոնն ունի ապացույցներ, որ Թեհրանը փորձում է վերականգնել իր միջուկային ներուժը հունիսին իրանական միջուկային օբյեկտներին հասցված ամերիկյան հարվածներից հետո։ Վենսը շեշտել է, որ թեև նախագահը նախապատվությունը տալիս է խնդրի դիվանագիտական կարգավորմանը, սակայն ձախողման դեպքում այդ տարբերակները նույնպես սեղանին են։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը միջուկային զենքի վերաբերյալ սրվող հռետորաբանությունը կապել է Ռուսաստանի հակամարտության մեջ չպարտվելու ֆոնին եղած հիասթափության հետ։ Նրանք հավանաբար նեղված են, որ հաջողության չեն հասնում։ Ես այդպես եմ կարծում, նշել է դիվանագետը։ Զենք փոխանցելու նպատակը Ռուսաստանի պարտությունն է։ Նրանք ասում են, որ Ուկրաինան է հաղթում։ Շեշտել է Լավրովը, ենթադրաբար նկատի ունենալով եվրոպական առաջնորդներին։ Ուկրաինային միջուկային զենք տալու եվրոպաշտոնյաների հայտարարություններից հետո Ռուսաստանի Պետդուման Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի եւ Գերմանիայի խորհրդարաններին դիմում ուղարկելու նախագիծ է ընդունել։ Ռուսաստանը եւ Ուկրաինան փոխանակվել են զոհված զինծառայողների մարմիններով։ Ուկրաինական կողմին է փոխանցվել 1000, իսկ ռուսական կողմին 35 զինծառայողի մարմին։ Մոսկվայի նախաձեռնությամբ ընդհանուր առմամբ ուկրաինական կողմին է փոխանցվել ավելի քան 7000 զոհվածի մարմին, իսկ ռուսական կողմին 97։ Կիևը պահանջում է ամբողջությամբ դադարեցնել կրակը եւ նախագահների առանձին հանդիպում։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտնել է երկրի վրա իրականացված խոշոր օդային հարձակման մասին։ Գիշերը Ուկրաինայի վրա է հարձակվել 420 անօդաչու թռչող սարք եւ 39 հրթիռ։ Հարվածների հետևանքով ավերածություններ են եղել ուկրաինական 8 մարզում։ Վնասվել է Պոլտավայի գազային ենթակառուցվածքը, Կիևի եւ Դնեպրի էլեկտրակայանները։ Կան տասնյակ վիրավորներ, այդ թվում երեխաներ։ Չնայած ուկրաինական հակաօդային պաշտպանության ուժերին հաջողվել է խոցել հրթիռների մեծ մասը, էներգետիկ հանգույցներում լուրջ վնասներ կան։ Вы по привычке? Я по привычке пошел в середину стола. Ռուսաստանի եւ Բելարուսի նախագահները միութենական պետության բարձրագույն պետական խորհրդի նիստի շրջանակում ամփոփել են անցած ուղին եւ քննարկել հետագա ռազմավարական քայլերը։ Վլադիմիր Պուտինը շեշտել է, որ Ռուսաստանի եւ Բելարուսի միջև ինտեգրացիայի խորացումը բնական ու փոխշահավետ գործընթաց է։ Նա կարևորել է երկու երկրների քաղաքացիների համար ապահովված հավասար իրավունքները կյանքի բոլոր ոլորտներում եւ նշել, Մոսկվան եւ Մինսկը միասնաբար են արտաքին պատժամիջոցների ճնշմանը։ Подписание сегодня директивы о взаимном
поддержки и Ալեքսանդր Լուկաշենկոն նկատել է առաջիկա 3 տարվա ինտեգրացիոն ծրագրերը պետք է կենտրոնանան տեխնոլոգիական առաջընթացի վրա։ Լուկաշենկոն նաև նշել է, որ դեկտեմբերին Բելարուսում մարտական հերթապահության է կանգնել Օրեշնիկ համալիրը։ Սա միութենական պետության շրջանակներում անվտանգության երաշխիքների մասին պայմանագրի գործնական իրականացման առաջին լուրջ քայլն է, որը ուղղված է երկու երկրների պաշտպանության ամրապնդմանը։ на нашем общем рынке. Սանկտ Պետերբուրգում Ռուսաստանի անվտանգության դաշտային ծառայությունը ձերբակալել է 2 մարդու։ Նրանք կասկածվում են բարձրաստիճան զինվորականի դեմ ահաբեկչություն նախապատրաստելու համար։ Ըստ իրավապահ մարմինների ձերբակալվածները գործել են Ուկրաինայի հատուկ ծառայությունների հանձնարարությամբ։ Նրանք ինքնաշեն պայթուցիկ սարք են տեղադրել զինվորականի ավտոմեքենայի տակ։ Գերատեսչությունը հրապարակել է տեսանյութ, որտեղ պատկերված է պայթուցիկի տեղադրման գործընթացը։ Տեղի ունեցածի վերաբերյալ ձերբակալվածներն արդեն տվել են խոստովանական ցուցմունքներ։